Ողջունենք ձեզ բոլորը սիրելի ներկաներ հաստատ լսարանի բարեկամներ ուրեմն ահաց մեր այսօրվա հանդիպումը 39-րդ հանդիպումն է հաստատ լսարանի մեր այս շարքին եւ մեր կովածներով եւ հայտարարություններով մեջ են արդեն դեղյակ եք որ մեր այսօրվա հյուր դասախոսն է դոկտոր Արաքս Փաշայանը գիտությունների ազգային ակադեմիայի արևելագիտության հիմնարկի առաջադար գիտաշխատող Ադրբեջանում իսլամական խոսույթը Արցախյան պատերազմի համատեքստում խորակրով դոկտոր Արաքս նախ պիտի անդրադառնա պատմական եղելության կամ հոլովույթին այս թեմայի հետ առնչված եւ անշուշտ իր գետրանցումը պիտի լա Արցախի այս իսլամական խոսույթը եւ այդ խոսույթի շահագործումը Արցախյան պատերազմի ընթացքում եթե պատրաստ եք դոկտոր Արաքս հարցը ծերնե հրամեցեք Ահա նախ շատ շնորհակալ եմ այս լսարանը տրամադրելու համար ու շատ շնորհակալություն են բոլոր պատվավոր մարդկանց մեր գործընկերներին նաեւ ովքեր որ միացան կփորձեմ շատ երկար չխոսել հիմնականում ըստ էության խոսել եւ եթե հարցեր լինեն կփորձենք քննարկում անել Ուրեմն թեման այսօրվա պիտի խոսեմ ներքին լսարանում, Ադրբեջանի ներքին լսարանում Հայաստանի եւ ընդհանրապես հայկական աշխարհի դեմ, մասնավորապես Արցախյան հակամարտության համատեքստում, ադրբեջանական քարոշչության եւ հակազդեցության մեջ իսլամական գործոնի նշանակության եւ օգտագործվող իսլամական գործիքակազմի մասին։ Նաև պիտի փորձեմ վերհանել 2020 թվականի Արցախյան պատերազմի համատեքստում իսլամական հռետորաբանության կերպափոխման ընթացք առհասարակ տրանսֆորմացիան այն դիտարկելով 30 տարվա համատեքստում, բայց շատ համառոտ պիտի այդ խնդրին անդրադառնամ, փորձեմ հասկանանք այդ վերափոխման կերպափոխման պատճառների մասին եւ նաեւ խոսենք հետևանքների մասին։ Գաղտնիք չի, որ Արցախյան հակամարտությունը էթնոքաղաքական եւ տարածքային բնույթ ունի եւ ամենևին ոչ կրոնական։ Սակայն Արցախյան խնդրում կրոնական գործոնը միշտ էլ որոշակի դեր է խաղացել թե հայաստանյան կամ հայկական եւ թե ադրբեջանական հասարակական, քաղաքական եւ սոցիալական գործընթացների ձևավորման մեջ։ Կրոնական գործոնը մեծ դեր է խաղացել քրիստոնյա հայերի եւ մուսուլման ադրբեջանցիների փոխադարձ ընկալումների ձևավորման հարցում եւ նաեւ հակամարտության մասին նրանց պատկերացումների պայքարի հակազդեցության եւ ի վերջո նահատակության եւ դրան առնչվող այլեւայլ ընկալումների ձևավորման հարցին եւ կարելի ասել որ այդ գործընթացները այսինքն կրոնական համատեքստում դիտարկելու իրողությունները շատ սինխրոն էին թե Հայաստանում եւ թե Ադրբեջանում Սկզնական շրջանում երկու հանրապետություններում էլ, եթե խնդիրները քննարկում ենք 1988 թվականից ի վեր, երկու հանրապետություններում էլ օրինակ հոգևորականները փորձում էին սկզնական շրջանում չմիջամտել, սակայն հետագայում արդեն պատերազմական գործընթացի ծավալման արդյունքում եւ հետագա տարիներին օրինակ շատ հոգևորականներ զինվորների հետ միասին պայքարում էին Մարտի դաշտում, օրինակ հայկական կողմում, երկու հանրապետություններում էլ շատ դեպքերում համարում էին, որ Արցախյան հարցը դա ուղղակի հավատքի հարց է, այսինքն որի համար պետք է պայքարել եւ պատրաստ լինել նույնիսկ նահատակության։ 1988 թվականին օրինակ Երևանում ցույցերի ժամանակ հայտնվում են քրիստոնեական խորհրդանիշներով ցուցանակներ, օրինակ հայկական սրբերի նկարներով եւ այլն, իսկ Ադրբեջանում Իմամ Խոմեյնի նկարներն են օգտագործվում։ Սումգայիթում հայերի դեմ կոտորածների եւ վայրագությունների ժամանակ հայերի տների վրա խաչ էին նկարում, որպեսզի իդենտիֆիկացնեն, որ այդտեղ հայեր կան, իսկ Բաքվի ռադիոն ջիհադի կոչ էր անում։
Հայաստանում շատ դեպքերում համարում էին, որ հայերին որպես քրիստոնյաններ օրինակ պետք է օգնի Ռուսաստանը, Եվրամիության երկրները, Ֆրանսիան եւ այլն, համարում էր, որ Հայաստանը քրիստոնեական կղզիակ է թուրքական ակցանի մեջ եւ որ հակամարտությունը ինչ որ իմաստով քաղաքակրթական ու կրոնական պայքարի երանգավորում ուներ, երանգավորում ունի, իսկ եթե դրան ավելացնենք նաեւ այն, որ Հայաստանում որոշակի իսլամոֆոբիա կարեն իմաստով որ այսինքն դա ուղիղ կապ ուներ ինչ որ իմաստով թուրքաֆոբիայի հետ, ապա պարզ է, որ կրոնական գործոնը միշտ կարևոր դեր է ունեցել։ Պատահական չէ նաև, որ արևմտյան մամուլը շատ դեպքերում արցախյան խնդրի մասին խոսելիս բնութագրում էր այն որպես հակամարտություն քրիստոնյա հայերի եւ մուսուլման ադրբեջանցիների միջև, իսկ ադրբեջանում կամ օրինակ իրանական ադրպատականում համարում էին, որ արցախյան հարցը իսլամական աշխարհի օրակարգ արքային հարցը պիտի դառնա, ամբողջ իսլամական աշխարհը պիտի միավորվի հայերի դեմ, օրինակ ռուսաստանցի արևելագետ ադրբեջանական ցակում ունեցող Հեյդար Ջեմալը համարում էր, որ արցախյան հարցը պետք է պաղեստինյան հարցի պես գլոբալացնել, գլոբալ հարց դարձնել, ներգրավել իսլամական աշխարհի օրակարգում եւ սարքել նրա առաջնահերթություններից մեկը։ Հակամարտության սկզնավորումը փաստացիորեն համընկավ խորհրդային միության փլուզման հետ եւ պատերազմի ձևավորումը, այսինքն պատերազմական գործողությունների եւ այդ անտագոնիզմի ձևավորումը երկու հանրապետությունների եւ երկու հասարակությունների մեջ համընկավ խորհրդային միության փլուզման եւ երկու պետություններում էլ նոր ինքնության փնտրտուքների, ազգային եւ կրոնական վերածննդի գործընթացների հետ։ Ղարաբաղյան հարցը Ադրբեջանում այդ դիսկուրսի մաս կազմեց եւ դարձավ բոլոր կողմերի համար շահեկան թեմա՝ լեգիտիմություն ապահովելու հարցում։ Այժմ փորձեմ ես կենտրոնանալ ադրբեջանական օրինակ համատեքստի վրա։ Նախ ուզում եմ նշել, որ խորհրդային միության փլուզումից հետո Ադրբեջանը հայտնվեց ազգային անվտանգային սպառնալիքների մեջ կապված արտաքին կրոնական ներթափանցումների հետ։ Ադրբեջանը դարձավ պարարտող թուրքական, արաբական, իրանական կրոնական ներթափանցումների համար, այլ կերպ ասած Ադրբեջանում կար գաղափարական վակուում խորհրդային միության փլուզումից հետո եւ այստեղ շատ արագ տարբեր խողովակներով ստեցին ուրեմն հայտնվել եւ այսպես ասած հիմնվել շիայական, իրանական, խոմենիստական ուղղությամբ իսլամական հոսանքներ, թուրքական խողովակներով Ադրբեջանն էր հոսում պաշտոնական իսլամը, հիմնականում հանաֆիական, մասնավորապես դիանետի միջոցով, գյուլենականությունը, առանձին թուրքական տարիքատներ, ինչպես Նուրջուն եւ այլն, եւ վերջապես արաբական երկրներից, մասնավորապես Պարսից ծոցի երկրներից այստեղ էր գալիս սալաֆիական, վահաբական ուղղվածությամբ իսլամը եւ շատ արագ ուրեմն լցնում էին այդ գաղափարական վակուումը եւ կրոնական միսիոներները, քարոզիչները շատ դեպքերում ուղակի օգտագործում էին եւ նաեւ նրանց ուրեմն ադրբեջանական եւ նրանց ադրբեջանցի, այսպես ասենք, ուղղության արդեն ներկայացները շատ դեպքերում օգտագործում էին Ղարաբաղյան հարցը փորձելով դա օգտագործել իշխանությունների դեմ եւ ուրեմն հանդես գալով ընդդիմադիր դիրքերից։ Օրինակ Կովկասյան պարսիկներով, թաթերով բնակեցված Նարդարանը, որը համարվում է Ադրբեջանում շիայական կրոնական պահպանողականության հենակետերից մեկը, այստեղ հիմնված Ադրբեջանի իսլամական կուսակցությունը, որը կարելի է ասել Ադրբեջանի ամենախոշոր եւ իսլամական կրոնակական կառույցներից է, նրա առաջնորդ Մովսում Սամեդովը, հենց Նարդարյանցի էր ինքը, Կովկասյան պարսիկ էթնիկ պատկանելությամբ, օրինակ պատերազմը կրոնական հարթության մեջ էր դիտարկում եւ առաջարկում էր զինված պայքարի եւ շիայական շահիդականության միջոցով հաղթանակ ապահովել հայերի դեմ եւ անպայման առաջարկում էր զինված պայքարի ձևը։
Պահպանողական շրջանակների, այդ թվում շատ ու շատ հոգևորականների ու կրոնական ակտիվիստների համար հակամարտությունը նույնացվում էր պայքարի եւ նահատակության իսլամական ընկալումների հետ, օրինակ սունիական հոգևորականության եւ շրջանակների համար սունիական ուրեմն մոտեցման վեր դա քննարկում շիայական մոտեցման ավելի շատ ուրեմն նահատակության շիայական ընկալումների հետ. Իշխանության գալով Հեյդար Ալիևը շատ կարճ ժամանակում հասկացավ, որ արտաքին իսլամական ներթափանցումները մեծ վտանգ են նախ պետության ազգային անվտանգությանը, եւ պետական մեքենան սկսեց մեծ ջանքեր ներդնել այդ արտաքին գրոնական ներթափանցումների դեմ պայքարելու համար, եւ պետությունը շատ արագ կարողացավ ուրեմն մանավանդ Հեյդար Ալիևի իշխանության գալուց արդեն մի քանի տարի հետո, մինչեւ ուրեմն 1990-ականի վերջ իրան կարողացան մեծ թափով կոտրել այդ արտաքին իսլամական ներթափանցումները, եւ նաեւ Հեյդար Ալիևը, որը փորձեց թույլատրել կախվածությունը արտաքին կրոնական ազդեցություններից եւ ստեղծել ազգային ադրբեջանական իսլամի բրենդը, այսինքն հայտ համարելով, որ պետք է ադրբեջանական իսլամը մաքրել այլևայլ ուրեմն ուղություններից, որպեսզի նա կախում չունենա ոչ պարսկական, ոչ նույնիսկ թուրքական կամ արաբական ուրեմն իսլամներից, Հեյդար Ալիևը հասկացավ, որ պետք է խուսափել Ղարաբաղյան Ղարաբաղյան հարցը կրոնական դաշտում կրոնական դաշտի շահարկումներից կամ քննարկումներից, քանի որ դա կարող է լինել լրացուցիչ ազդակ առհասարակ քաղաքական իսլամի ուրեմն արմատականացման համար, քաղաքական իսլամի ձևավորման համար, եւ այսինքն կարծես այդ առումով Ղարաբաղյան հակամարտությունն է ինչ որ իմաստով դրա քննարկումը եւ դրա իսլամական դիսկուրսը սկսեց լատենտ բնույթ կրել, այսինքն շատ հազվադեպ էր, որ իսլամի համատեքստում իսլամական դիսկուրս լիներ Ղարաբաղյան հակամարտության հետ կապված, եւ հոգեվոր դաշտում ուրեմն շատ դեպքերում նշվում էր, որ Ադրբեջանի մոտեցումները խաղաղասիրական են եւ այլն, այսինքն պետությունը շատ կոչ ձևով ոչ միայն ճնշում էր կրոնական ակտիվությունը եւ կրոնի քաղաքականացման միտումները, այլ նաեւ հետեւողական էր այդ նույն Ղարաբաղի հարցի ուրեմն դիսկուրսի հետ կապված. Բացառություն են կազմում մի քանի դեպքեր. 2006 թվականին օրինակ Ալաշուքյուր Փաշազադեն հայտարարեց, որ պատրաստ է ջիհադ հայտարարել գրավյալ տարածքները ազատագրելու համար, ու նշեց, որ իհարկե եթե դրա համար լինի երկրի ղեկավարի թույլտվությունը, սակայն մասնագետները ավելի շատ այս քայլը որակեցին որպես պոպուլիստական քայլ, քանի որ Փաշազադեի հեղինակությունը վարկանիշը բարձր չէր եւ ըստ ամենայնի այս ամեն ինչը ու նպատակումներ նրա վարկանիշի բարձրացմանը. Եվ կարելի ասել, որ մինչև 2020 թվականի պատերազմը փաստորեն դիսկուրս հանրային դաշտում գրեթե չկար։ Փաստորեն կրոնական խոսույթը արդեն 2020 թվականին մենք կտեսնենք ակտիվացում, եւ ես արդեն նշեցի, որ մեկ անգամ եւս ուղակի շեշտեմ, որ իմ պատկերացմամբ, այսինքն Ադրբեջանի իշխանությունները հենց միայն այդ մտավախությունը, հիմնականում այդ մտավախությունը ունեին, որ Ղարաբաղյան հակամարտության ուրեմն իսլամական դիսկուրսը կարող է խաթարել ամերիս հասարակական համերաշխության դիրքերը, եւ նաեւ ամենակարևորը խալխրել իշխանության դիրքերը, վնաց հասցնել աշխարհիկ պետության ուրեմն դիրքերին եւ նաեւ վարչակարգի դիրքերին։ Եվ ուզում եմ նաև նշել, որ մի հետաքրքիր հանգամանք, որ ի տարբերություն ներքին դաշտի, որտեղ որ հաստորեն ինչ որ իմաստով արգելված էր դրա իսլամական ուրեմն դիսկուրսը, Ադրբեջանի իշխանությունները արտաքին
քաղաքական արտաքին դաշտում շատ մեծ թափ տվեցին ուրեմն իսլամական գործոնին, իսլամական ուղղությունը որոշակի կարևոր տեղ զբաղեցրեց Ադրբեջանի արտաքին քաղաքականության մեջ եւ անկախությունից հետո Ադրբեջանը հետևողականորեն եւ հարաճուն ձևով Արցախի հարցը դարձրեց իսլամական աշխարհի օրակարգի հարց եւ օգտագործեց լավագույնս օգտագործեց իսլամական համերաշխության գաղափարը եւ գուցե մենք այդ ընթացքում չենք էլ նկատում, բայց մասնագետները վստահաբար նկատում էին, թե ինչ հետևողականությամբ է աշխարհիկ Ադրբեջանը մասնակցում իսլամական համագործակցություն կազմակերպության, նախկինում իսլամական կոնֆերանս կազմակերպության ուրեմն գործունեությանը եւ ուրեմն ես կարճ ասեմ, քանի որ մենք այսօր արտաքին աշխարհում իսլամական Ադրբեջանի իսլամական քաղաքականության մեջ մասին չենք խոսելու, ես ուղղակի կարճ ասեմ, որ այս 3 տասնամյակների ընթացքում Ադրբեջանին իրապես հաջողվեց Հայաստանի ձևավորել որոշակի իսլամական օրակարգ, որի հիմնական ամենակարևոր կետը հետեւյալն էր, որ Հայաստանը մի երկիր է, որը որ օկուպացրել է ադրբեջանական տարածքները եւ այնտեղ ուրեմն վնասել, ավերել, կազմաքանդել իսլամական հուշարձանները, մսկիթները եւ ուրեմն դարձրել եւ նպաստել ուրեմն մոտ 1 միլիոն փախստականների խնդրի ձևավորմանը Ադրբեջանում։ Շատ հետաքրքիր է, որ իսլամական թնայած Հայաստանում շատ դեպքերում համարում էին, որ իսլամական համագործակցություն կազմակերպությունը ուրեմն իսլամական մի ակումբ է եւ այդտեղ անդամագրված պետությունները ուղղակի պարտավոր են այդտեղ քվեարկել Ադրբեջանի օգտին, սակայն պետք է ասել, որ այդ կազմակերպության որոշումները գեներացվում էին ինչ որտեղ եւ դա արտահայտվում էր մակում Հայաստանի դեմ քվեարկություններով եւ ընդհանրապես իսլամական աշխարհի իսլամական համակոնֆերանս կազմակերպության անդամ պետությունների մեծ մասը մակում դեմ էին քվեարկում Հայաստանի դեմ Հայաստանի բերած բանաձևերին կամ Հայաստանի բանաձևերին եւ կարելի ասել, որ այդ իրողությունը ապացուցում է իսլամական համերաշխության կենսունակությունը Ադրբեջանի ուրեմն մասով եւ այդ կազմակերպության շրջանակներում Ադրբեջանի լավագույնս աջակցում էին Թուրքիան, Պակիստանը, Բանգլադեշը եւ այլն եւ հետաքրքիր է, որ այդ բանաձևերը գնալով ավելի կոշտ բնույթ էին ստանում եւ ընդհուպ մինչեւ Հայաստանը համարվում էր ցեղասպան պետություն, իհարկե Խոջալուի ցեղասպանությունը ընդունվեց եւ այլն եւ նույնիսկ 2017 թվականին ուրեմն Ալիևը երբ որ Թուրքիայում տեղի ունեցավ Գագաթնա ժողովը կապված Երուսաղեմի ուրեմն մայրաքաղաք երբ որ ԱՄՆ Երուսաղեմում ուզում էր իր ուրեմն դեսպանությունը բացել, այդ առիթով գումարվեց Գագաթա ժողով եւ Իլհամ Ալիևը դիմելով իսլամական պետությունների նշեց, որ նրանք պետք է ձեռնպահ մնան Հայաստանի հետ շփումներից, համարելով, որ որևէ մուսուլմանական երկիր չպետք է համագործակցի մսկիթներ քանդող իսլամական հուշարձաններ քանդող պետության հետ։ Այսինքն իսկապես Ալիևը եւ Ալիևի վարչակարգը փորձում էր մաքսիմալ օգտագործել իսլամական հարթակը եւ կարելի ասել, որ այս մսկիթների Հայաստանին ուրեմն ներկայացնելով որպես մսկիթներ քանդող պետություն եւ մուսուլմանական մուսուլման ժողովրդի եւ մուսուլմանական պետության դեմ հանցագործություններ իրականացնող պետություն Եվ նաև դա ուրեմն ամրագրելով բազմաթիվ ուրեմն հրատարակություններով, գրքերով եւ այլն, որոնք բաժանվում էին անդամ պետությունների, այս բոլոր հավաքներին եւ նույնիսկ առևտրի նախարարների, զբոսաշրջության, առողջապահության նախարարների հանդիպումներին Ադրբեջանը բացառապես ներկա սկսում էր իր քաղաքացիությունը Արցախյան հարցից, այս այսինքն դիսկուրսը Ադրբեջանի համար այլևս ձևավորված էր արտաքին աշխարհում, այսինքն Հայաստանը թիրախավորել ինչ տեսանկյունից, արդեն այդ դիսկուրսը ձևավորված էր
Եվ 2019 թվականից ի վեր արդեն զգացվում է փոփոխություն ներքին դաշտում, ըստ երևույթին իրենք արդեն պատերազմին ուրեմն պատրաստ էին եւ պատրաստվում էին պատերազմին եւ 2019-ին արդեն կարծեմ Փաշազադեն ելույթ է ունենում հրապարակային ելույթներից մեկում նշում որ նաեւ Արցախի համար պայքարը դա հավատքի պատերազմ է եւ նույնիսկ այն զինվորները որոնք աղոթում են այդ պահին նրանք աղոթում են ոչ թե որպես հավատացյալներ այլ նաեւ որպես զինվորներ եւ 2020 թվականին Արցախյան պատերազմի շրջանում արդեն առաջին անգամ, որ իսլամական դիսկուրսը մեծ թափով սկսում է երկրում ուրեմն ընդլայնվել, ընդհանրապես իսլամական գործոնը այս պարագայում այսինքն խթանում է ընդհանուր թշնամու դեմ հասարակության համախմբմանը եւ մյուս կողմից շարունակելով ամրապնդել իսլամական աշխարհում Ադրբեջանի հանրապետության վարկանիշ, այսինքն դրան էր միտված եւ ընդհանրապես ես մի քանի շատ կարեւոր ուրեմն հետազոտությունների ծանոթացա, մեկը Արտյոմ ուրեմն Տոնոյանի հետազոտություններին կապված իսլամական գործոնի օգտագործմանը Ղարաբաղյան հակամարտության մեջ եւ Արտյոմ Տոնոյանը ասում է, որ իսլամական գործոնը ընդհանրապես միշտ կարծես կրակի վրա յուղ լցնելուն է, այսպես ասած, միտված գործիքակազմ ենք կարող ենք համարել։ Եվ կարելի ասել, եթե մենք հետ գնանք այդ 30 տարիների ընթացքում եւ նայենք դրա կերպափոխումը, կտեսնենք, որ ուրեմն ի վերջո այդ դիսկուրսը, իսլամական այն դիսկուրսը, որը գեներացվել էր արտաքին աշխարհի համար, ի վերջո նաեւ սկսեց նոր թափով դրսևորվել հանրային դաշտում։ Ադրբեջանի պատերազմական գործողություններից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած առաջին քաղաքի Ջաբրայելի մասին լուրերը սկսվում էին պետական եւ ոչ պետական լրահոսով, սկսվում էին մսկիթում 27 տարի անց փաստորեն մսկիթում հնչած ազանի մասին հերարցակումներով եւ որպես կանոն այն բոլոր շրջանները, որոնք անցնում էին Ադրբեջանի վերահսկողության տակ, այդ բոլոր շրջաններում հենց առաջին դրվագը ուրեմն մսկիթներն էին, որոնք ցույց էին տրվում, որ ավերվել են հայվան վանդալների կողմից եւ այլն, եւ այդտեղ անպայման հնչում էր ազան, ընդ որում Ադրբեջանում ազանի հետ կապված ուրեմն հասարակական մեծ դժգոհություններ կային, քանի որ Ադրբեջանում ազանի փաստացի արգել գոյություններ եւ միշտ կար իսլամական դաշտում այդ քննադատությունը, որ այստեղ չեն արտոնում ազանը եւ այդ միշտ հիմնավորվում էր, որ շրջակա տարածքներում ուրեմն բնակչությանը չանհանգստացնելու շարժառիթներով, բայց հանկարծ միանգամից պարզ դարձավ, որ մսկիթի ազանը շատ կարեւոր, այսպես ասած, հոգեբանական նշանակություն ունի եւ շատ հետաքրքիր մի բան, որ բացի մեդիայի հրապարակումներից, որոնք որ նույնիսկ եմ գրտում թե պետական եւ թե ոչ պետական լրահոս ամբողջովին լծված էր այդ մսկիթների ուրեմն մսկիթների մասին տեսաժապավեններով, նորություններով եւ այլն, եւ այս միտումը շարունակվեց նաեւ հետագայում արդեն պատերազմի ավարտից հետո, երբ որ Ադրբեջանը հաղթանակ արձանագրեց եւ Ալիևը սկսեց այցելել վերահսկողության տակ անցած մի շարք շրջաններ, ինչպես օրինակ, կարծեմ առաջինը Աղդամի մսկիթն ագնաց եւ ներկայացնում էր, թե ինչպես են հայ վանդալները այստեղ ուրեմն անասուններ պահել եւ այլն տարիներ շարունակ, բայց հանուն ճշմարտ ցան պիտի նշել, որ Աղդամի մսկիթը ուղակի հնացած էր, իհարկե պատերազմական գործողությունների ընթացքում բնականաբար եղել են շատ ու շատ դեպքեր, երբ որ երկու կողմերից էլ հուշարձանները ավերվել են։ Ամեն դեպքում Աղդամի մսկիթը ինքը կանգուն մսկիթ էր, բայց Ալիևը այդտեղ կարծես ունեցավ իր ամենաիսլամական ելույթը Աղդամի մսկիթում, որտեղ նա
Մասնավորապես նշեց, այսօր վանդալների կողմից ավերված մսկիթի դիմաց ես կարող եմ ասել, որ երջանիկ մարդ եմ, ես ցիտում եմ իր ելույթից մի հատված, ես վերստին երախտապարտ եմ Ալլահին, իմ աղոթքները լսելու եւ ինձ ուշ տալու համար։ Ես երջանիկ եմ, որ 4 անգամ այցելել եմ Մեքքա, մի անգամ իմ հանգուցյալ հոր եւ 3 անգամ որպես նախագահ։ Ես ուրախ եմ, որ աղոթել եմ իմ ընտանիքի հետ Սուրբ Քաաբայում։ Ես իմ սրտում ունեմ այն զգացողությունները, ինչ մեզնից յուրաքանչյուրը։ Իմ առաջին աղոթքը եղել է մեր հողերի ազատագրման համար։ Ես խնդրեցի Աստծուն ինձ ուշ տալ ազատագրելու մեր գրավյալ հողերը օկուպանտներից, ընծայելու մեզ այս երջանկությունը եւ վերադարձնելու մեր նախնյաց հողերը։ Եվ շատ հետաքրքիր է, որ այդ բոլոր եկեղեցիները, որտեղ մսկիցները ներեցուն, որտեղ նա այցելում էր, իր հետ տանում էր կարմիր կազմով մի ուրան, որը նա բերել էր Սաուդյան Արաբիայից, եւ հասարակական, ուրեմն, երբ որ պաշտոնապես ներկայացվում էր, լուսաբանվում էր Ալիևի այց, անպայման նշում էին այդ կարմիր ուրանի մասին, նկարների մեջ շատ կա, երբ նրա կինը համբուրում է, այդ ինքը համբուրում է այդ կարմիր կազմով ուրանը, եւ կարծես ամենտեղ այդ իսլամական սիմվոլների, սիմվոլները ուրեմն կան։ Նաեւ պիտի նշել, որ իհարկե Հեյդար Ալիևի իշխանության գալուց հետո իսլամական որոշ ուրեմն տարեր իսլամական քարոզչական, հա, հռետորաբանության որոշ տարեր պաշտոնյաները սկսեցին օգտագործել, բայց ամենայն դեպս այս տեքստը կարելի է համարել Ալիևի ամենաիսլամական տեքստը, որովհետև աշխարհիկ պետության ղեկավարը երբևէ նման ուրեմն շեշտադրումներով ելույթ չեր ունեցել։ Հատկանշական է նաև մի շատ կարևոր իրողություն, որ բացի իսլամական գործոնը օգտագործելուց, Ալիևը սեփական հասարակության աջակցությունը կարծես ստանալու համար նաև քննադատության թիրախ դարձրեց Արևմուտքը, նա մեղադրեց արևմտյան երկրների առաջնորդներին, նախ պատերազմը համընկել էր Ֆրանսիայի հայտնի դեպքերի հետ, ֆրանսիացի ուսուցչի սպանությունը, հակաիսլամական կրքերը Ֆրանսիայում, նաև հակաքրիստոնեական, եւ Ալիևն ասում էր, մեզ Արևմուտքը մեղադրում է, որ մենք ուրեմն հայկական եկեղեցիներ ենք ավերում, բայց իրենք իրավունք չունեն, այսինքն մեզ մեղադրեն, որովհետեւ իրենք ուրեմն աչք են փակում, նախ իրենք իսլամատիացության կրքեր են բողոքում, Իսլամն անարգելու եւ անարգելու եւ անարգողների նկատմամբ աչք են փակում, եւ ինքը հստակ նկատի ուներ Արցախի հարցում Արևմուտքի, այսպես ասած, ինքը ասում էր միտումնավոր անգործություն, կարծեմ այդ բառը օգտագործեց, եւ Ալիևը փորձում էր նաեւ պահպանել կամ շարունակել Էրդողանի գիծը Արևմուտքին ուղված քննադատության անգիցը, նաև կապել իսլամաֆոբիայի դեմ պայքարի հետ։ Ալիևը մեկ անգամ չէ, որ ընդվորում հայտարարում է, որ Հայաստանում նկատվում են իսլամատիացության դրսևորումներ։ Պատերազմից հետո նույն աղդամ կատարած այցի շրջանակներում նա մեկ անգամ եւս նշեց, որ մուսուլմանական պետությունները չեն կարող ուրեմն բարեկամ լինել մսկիթ քանդող եւ մսկիթում կովեր պահող, հենց այդպես էլ ես ցիտում եմ նրա խոսքը, կովեր պահող պետության հետ, դա կեղծավորություն է եւ նաեւ անհավատություն է Հայաստանին ընդունել որպես բարեկամ։ Ընդ որում Ալիևը իր ելույթներում անդադ շեշտում է, որ Հայաստանը կեղծավոր եւ դերդինի քաղաքականություն ավարում, եւ խոսքը Շուշիի մսկիթի մասին է, նա մի քանի անգամ նշում է, որ հայկական հայերը միտումնավոր ուրեմն վերականգնել են Շուշիի մսկիթը, որպեսզի փաստորեն ցույց տան ու քողարկեն առհասարակ մնացած մսկիթները քանդելու իրենց ուրեմն սովորույթները։ Նաև իսլամական դիսկուրսի ձևավորման մեջ մի շատ հետաքրքիր ատրիբուտ կա, դա Շուշիի մսկիթի ուրեմն հերարցակումներ, գոհար այդ տիկնոջ վերին մսկիթի ազանի ցուցադրումը, որտեղ երևում է եւ բոլոր լուրերում էլ հենց այդպես է գնում, որ Սուննի եւ Շիա զինվորականները համատեղ աղոթում են այս Շուշիի մսկիթում։ Սա շատ հետաքրքիր հանգամանք է, որովհետեւ ընդհանրապես իսլամական աշխարհում Սուննի եւ Շիա ուրեմն հավատացյալների աղոթքը հազվադեպ երևույթ է, եթե այդպիսի բան
բան չկա, բայց սա այս Շուշիի գրավում է եւ առհասարակ Շուշիի օրինակը Ադրբեջանի համար այս պայքարի ամենաթիրախն է եւ իրենք փորձում են, այսինքն այդ ամեն ինչով կարծես միտում կար ցույց տալու, որ ադրբեջանական հասարակությունը համախմբված է եւ կոնսենսուս կա ադրբեջանական հասարակության մեջ եւ նույնիսկ կրոնական դաշտում։ Ընդհանրապես հետ պատերազմյան շրջանում Իլհամ Ալիևի այցելությունները առանձին մսկիթներ, հա, նախ ես էլ ասեմ ու շարունակեմ, որ նույնիսկ խորթային տարիներին Ադրբեջանն այն բացառիկ մուսուլմանական ինքնություն ունեցող պետություններից էր, որտեղ սունիները ու շիաները շատ դեպքերում նույն մսկիթում աղոթում էին հերթականությամբ, հերթով, եւ հնարավոր էր, որ նույն իմամը վարեր եւ սունիների եւ շիաների մսկիթը, եւ շատ դեպքերում Ադրբեջանը իրեն ներկայացնում բրենդավորում է որպես իսլամական հանդուրժողականության եւ առհասարակ յուրահատուկ իսլամական ինքնություն ունեցող պետություն, որը նրան յուրօրինակ է դարձնում իսլամական միջավայրում։ Որպես եզրակացություն կարելի ասել, որ այս ամբողջ գործընթացները եւ նաեւ սուննիների ու շիաների համատեղ աղոթքը եւ այլն եւ իսլամական սիմվոլների օգտագործումը փաստում են, որ Ալիևը իսլամական ուրեմն այս գործոնը իհարկե օգտագործում էր հասարակությանը համախմբելու համար եւ նաև ուզում եմ ասել, որ պատերազմի ավարտից հետո հիմա փորձեմ ամփոփել ու վերջացնել, որ պատերազմից հետո ուղղակի Ադրբեջանի նախագահին շնորհավորում էին մուսուլմանական աշխարհի հեղինակավոր աստվածաբաններ, հոգևորականներ, իսլամական աշխարհի տարբեր կողմերի, ջերմորեն շնորհավորում էին հաղթանակի առիթով եւ նաև Ռուսաստանի հոգևոր մուսուլմանների հոգևոր առաջնորդը եւ այսինքն ունի իրենց նամակների բովանդակային այսքան կոնտենտը, որ նայում ես, այդտեղ նաև նշվում է, որ բացառի գործ է արել Ալիևը առհասարակ իսլամական աշխարհի համար, այսինքն կարողացել է փրկել իսլամական մսկիթները, իսլամական հուշարձանները եւ ազատագրել իսլամական ուրեմն հողերը։ Եվ նաև որպես եզրակացություն ես ուզում եմ նշել, որ ես ամբողջ այս իսլամական գործոնի օգտագործումը եւ իսլամական գործիքակազմի օգտագործումը ոչ միայն նպատակ ունի հաստորեն մոբիլիզացնել իսլամական ուրեմն այսինքն ադրբեջանական հասարակությանը, այսինքն ավելի խորացնել ատելություն ընդհանուր թշնամության դեմ, ավելի սաստկացնել այդ Ադրբեջանում այդ քսենոֆոբիկ տրամադրությունները եւ նաեւ ապահովել վարչակարգին աջակցություն, բայց եւ մի կարեւոր հանգամանք նույնպես կա Ադրբեջանում, այս մասին շատ լավ անդրադառնում է իր հոդվածում ադրբեջանցի հեղինակ Ալթայ Գոյուշևը, որը Բաքու Research Institute-ի ուրեմն հաստատության վերլուծաբաններից մասնագետներից է եւ հենց այդ իրանց կայքում է տեղադրված իր վերլուծությունը, որտեղ նա նշում է, որ իսլամական հռետորաբանության օգտագործումը Ղարաբաղյան պատերազմի համատեքստում նկատի ունի նաեւ ստեղծել այդպես ասած մոնոտոն ու իրավիճակ եւ իսլամական դաշտում ձգտելով հարթել են հակասությունները, որ հնարավոր հակասությունները, որ գեներացվում են սունի շիայական դաշտում եւ փորձել նաեւ կրոնական դաշտում ուրեմն համախմբվածություն ապահովել։ Եվ նաեւ ուզում եմ նշել, որ իսկապես, այսինքն Ղարաբաղյան հարցը այն հարցներ, որը որ կարելի ասել այստեղ ադրբեջանական հասարակության եւ նաեւ Սփյուռքում ադրբեջանական տարբեր հանրույթների մեջ այս հարցում կոնսենսուս կար, եւ նաեւ շատ դեպքերում մենք համոզված էինք, որ Ադրբեջանում էթնիկ կրոնական փոքրամասնությունների շրջանում այլ տրամադրություններ կան, սակայն եղած դաշտային նյութը եւ արկա հետազոտությունները գալիս են փաստելու, որ Ղարաբաղի հարցում, ինչքան էլ որ մեզ կարող է այլ բաներ թվում, բայց Ղարաբաղի հարցում իսկապես, այսինքն կար կոնսենսուս եւ իսլամական գործոնը շատ ճիշտ կարող էր համախմբել, մոբիլիզացնել ադրբեջանական հանրության ուրեմն տարբեր բևեռները։ Այսքան, շատ շնորհակալ եմ ուշադրության համար, եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։
Շնորհակալություն ձեզ այս քերեցիկ խդացված իմաստալից փոխանցալից զեկույցին համար։ Սկսիմ ընթերցել երևի հարցեր, եթե ունիք սիրելիներ գաներ, մենք պատրաստ ենք ձեր հարցերը ընդունելու եւ լսելու։ Մինչ այդ ընթերցեմ պարոն Քևորքի քրարումը։ Ես պետք է խոստովանեմ, որ ցանցանում եմ լսել այն բաների մասին, որոնք մենք արդեն գիտենք եւ ամենից առաջ մեր արտարության ունի ստավաջանության կորձունների մասին, ինձ հետաքրքրում է երբևէ կլսենք խելացի եւ հայրենասեր մարդկանց, որ ագնհայդորեն չի հանգցում բջանալու։ Իրականության մեջ պարոն Քևորք ինձի համար ձեր քրարումը բավական անհասկանալի է։ Հիմա եթե ասել ուզեք, որ այս հարցերն արդեն դեղյակ եք, խնդրեմ ներգրավեք եւ ավելի մանրամասն ներզի ձեգույց տվեք։ Եթե այդպես է ձեր ասած, եթե այդպես հասկացա։ Ամենանդևս, ձեր կրարումը նկատի կառնենք եւ ուշարունակենք։ Ես մի հատ հարց ունեմ դոկտոր Արաքս, եթե կարդոնեք, չէ՞ կարծեր, որ այս իսլամության փարափանումը, ասենք Ալիևների եւ չգիտեմ ոմանց կողմը, ավելի ուղված է ներքին շուգայի, քան արդակին, ասպես ասած, հասարակության։ Նկատի ունեմ լուրջ մրցակցությունը, որ կա, արգա է իսլամական աշխարհի մեջ Թուրքիո եւ Սեուդական Արաբիո միջև կրխավորելու համար իսլամ հասարակությունը, ոս իրենք հանդես եկան կամ փորձեցին այսպես ցուցադրել, որ ահավասիկ մեր որդեգրած քաղաքականությունը առաջնորդությամբ Թուրքիո նվաճումներ կարծանակեն, եւ այդ նվաճումները ցուկ իծպե ավելի լավ գիտեք, որ իրենց կրոնական քաղաքապարահոսության առանց կգա հանդիսանա, իրենք այնտեղ հարմնալ գործակորձեն ֆուտուհատ, բարացի ցարպանությունը, այսպես ընդարձակել իսլամությունը, ահավասիկ այս կոնտեքստով իրենք կփորձեն սիրաշահիլ իսլամ զանգվածը, ասելու համար, որ հետ այսու մենք ենք այս իսլամ աշխարհի ղեկավարները։ Կգարձեք, որ այսպեսի համ մնա եւ գեդաբնթեր այս բոլոր եղածները։ Շնորհակալություն հարցի համար։ Գիտեք, եթե մենք նայում ենք տրանսֆորմացիայի մեջ, կերպափոխման մեջ, 90-ականներից հետո նույն արաբական իսլամական աշխարհում Ադրբեջանին գրեթե չէին ճանաչում, այսինքն նույնությամբ օրինակի համար ճանաչում են հայերին, հայ համայնքներին, բայց Հայաստանը չէին ճանաչում նույն արաբական աշխարհում։ Այսինքն Ադրբեջանը նախ ընկալման ճանաչման խնդիր ուներ, բայց պիտի ասեմ, որ շատ հետևողական աշխատանքի արդյունքում ի վերջո Ադրբեջանը կարողացավ ճանաչելի դարձնել թե երկիրը եւ թե հարցը, այսինքն եւ Հայաստանի դեմ այդ օրակարգը ձևավորեն, եւ այսինքն այսօր օրինակ Պակիստան, Ադրբեջան, Թուրքիա այդ երրակում համագործակցությունը իր մեջ ազգային անվտանգային լրջագույն մարտահրավերներ է պարունակում նույն Հայաստանի համար։ Թուրքական աշխարհում Թուրքիայի առաջ խաղացումը Ադրբեջանի վրա հենվելով եւ այլն, նույնպես ազգային այսքան մարտահրավերա լուրջ Հայաստանի համար։ Այսինքն 90-ականների, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում էր, օրինակ, որ մենք ուրեմն հասնենք խնդրի կարգավորմանը, որովհետեւ մենք դեռ չենք իմանում, թե տարածաշրջանը ինչ ձևով կլինի, այդ տարիներին նույն Թուրքիան այսօրվա Թուրքիան չէր, նույն իսլամական աշխարհում գեներացված չէր այդ ամեն ինչը, եւ այսինքն մերձավոր արևելքը նույնպես կերպափոխվեց, եւ այսօր լրջագույն մարտահրավերներ կան հենց այդ նույն իսլամական աշխարհի տարբեր բաղկացուցիչների սեգմենտների մեջ, որոնք այսօր գեներացված են ու կարող են լուրջ սպառնալիք դառնալ։ Եվ տեսեք, նույն Լիբանանի դեպքերում այդ հաղորդավարի Էրդողանի դեմ, չէ՞, անցած տարի այդ հայտարարությունից հետո ինչ արագ կարողացավ Լիբանանի մուսուլմանական թուրքական համայնքը մոբիլիզացվել Հայաստանի դեմ։ Այսինքն
իրանք ունեն թե փափուկ ուժի եւ թե կոշտ ուժի այդ բոլոր գործիքակազմերը իսլամական աշխարհում ու նորից եմ ուզում ասել որ 90-ականների սկզբներին 90-ականների կեսերին այսինքն իրողությունները միանգամայն այլ էին եւ իրողությունները միանգամայն այլ դարձան հետագայում ու դա խտացվեց մասնավորապես Էրդողանի արդեն իշխանության գալուց հետո Ադրբեջան-Թուրքիա համագործակցությունից հետո եւ եթե մենք նայենք թե ինչքան մեծ ծավալ է ձեռք ծավալով Թուրքիա աջակցությունը Ադրբեջանին իսլամական հարցում եւ ես ուզում եմ ձեզ ասել ձեր հարցին ի պատասխան որ ներքին լսարանում էլ իրանք նույն խնդիրը ունեն օգտագործել իսլամական գործոնը այդ մոբիլիզացիայի համար եւ արտաքին լսարանում էլ շատ հաջող այսինքն Ադրբեջանը լինելով մեծամասամբ շիայական ինքնությամբ պետություն ինքը շատ հաջող փորձեց իր խնդիրները ձևակերպել սունիական աշխարհի համար եւ շատ հաջող կերպով շիայական աշխարհի համար նույն Իրանի ատրպատականի համար իրանք ունեին ներկայանալու իրենց ձևերը եւ ես մենակ մի օրինակ կբերեմ որ Հորդանանում հայ համայնքի ներկայացուցիչների հետ երբ որ այդ մենք պատերազմի օրերին խոսում էինք ու իրանք կապեր էին կապեր ունեին թագավորական ընտանիքի հետ ու նույնիսկ իրանք ներքին ձևով խնդրում էին որ ինչ-որ մի հայտարարություն այսինքն անել եւ այլն իրանք բոլորը այսինքն չնայած Թուրքիից շատ հնչում են ձայներ որ արաբական աշխարհը իհարկե այդպես չի որ արաբական աշխարհում կան այսպես ասած հայամետ գործընթացներ կամ միտումներ բայց իրենք ասել էին որ մենք շատ զգուշանում ենք մանավանդ Ֆրանսիայի դեպքերի ֆոնին ու մենք շատ զգուշանում ենք այս հարցում որևէ պաշտոնական ուրեմն հայտարարություններից հայանպաստ եւ այլն այսինքն պիտի ասել որ այդ մթնոլորտը այնուամենայնիվ կա այսինքն զգուշանալ հայերի դեմ հայանպաստ ինչ որ բաներից այդ բալանսը պահպանելու համար։ Գուցե տարիներ առաջ այդպես չէր, երբ որ նայում ես նույն արտաքին գործերի Հայաստանի արտաքին գործերի նախարարության արխիվը, երբ որ ես ուսումնասիրում էի, 90-ականների կեսերին նույնիսկ Լիբանանում եւ արաբական տարբեր երկրներում ադրբեջանցի դիվանագետները ողոքում են, որ Հայաստանը շատ առաջ է անցել արաբական երկրների հետ հարաբերություններում եւ իրենք հետ են մնում ու խնդիր ունեն իսլամական աշխարհում ճանաչելի դառնալ եւ այլն, բայց իրողությունները փոխվել են ու այսօր շատ հաջող ու գրագետ ձևով Ադրբեջանը կարողանում է օգտագործել իսլամական գործոնը թե արտաքին լսարանում եւ այլևս ներքին լսարանում։ Շնորհակալություն։ Հիմա եթե ոչ էլեկտրոնիկային միջոցով, այո, դոկտոր Խաչիկ Ռամեցի Այո, շնորհակալություն, շատ շատ երակրականներ Արաքսյան հուսամ ռիսկը դեսնի ասմացին Կիրկման եւ որքան որ ես հասկացա եւ ասիկա շատ ավելի դեպրեսիվ դարձնե ինձ անցնող կոնի 20 տարիներուն Ադրբեջանը իր դիվանագիտ իրական քայլերում մեջ հսկա առաջընթացը արցանակրած է և հասնելով իսլամական աշխարհին եւ միևնույն ժամանակ ադիգատ ամենս մնելով որ այդ մեկ արքեր չի անցնա արեմդյան աշխարհի եւ իր հարաբերություններում միշտեր մենք ավասիկ ցեասպան եւ քրավող եւ իսլամիտեմ ժողովուրդ կներգան աշխարհի արչեվ այսօր եւ հիշեմ որ ապրիլ 2018-ին հետո գարատ քաղապարը որ այսպես կոչված քնավոր հեղափոխությունը գտնա նաև Ադրբեջանի մեջ դարածվի, որ քննադիրությունը բարդ դիմնա եւ մինչեւ վերջերս, քանի մոր առաջ էր նամասյա շապատ, եթե չեմ սխալիր, լսեցի մեկը, որ լսել, որ հիմա Ադրբեջանի մեջ ներքին խնդիրներ կան, որ իսլամական ֆակտորը կա, որ ուրեմն ջիհադիստները կան, այսին քու ուսումնասիրությունը ցույց կտա, որ ընդհանրապես, այսինքն գրծած են համատրել, եթե ուզես, եւ իսլամական կորձոնը եւ արդակին արեմդյան աշխարհի հետ իրենց կապերը եւ չեմ իրենց հասկան միան այլ երն է թե Թուրքիա հետ համակորձած ապա որտեղ Թուրքիան նույն հաստորենին վերիվարունին իրավիճակին մեջն է իմ հարցումը հետեւյալն է այս բոլորի մեջ ինչպես կլա ուրեմն իսրայելյան կորձոնի ներկայությունը Եվ անմոտ համակորձակցությունը գործած է ստեղը նաև Իսրայելի հետ։ Այսինքն
Adiga իր անդրադարձը գտնա ունենալ ներքին իմաստով, ասեմ, ես ոչ արտաքին իմաստով, ուրեմն իսլամական դարաձումի կորձոնի ներադրբեջանական իմաստով իսլամական կորձոնի։ Եվ շնորհակալություն դոկտոր Խաչի։ Շատ շնորհակալ եմ հարցի համար։ Ամենայն դեպս իրենք ուրեմն իրենց հասարակությանը լավագույնս ներկայացնում են Իսրայելից ունեցած օգուտները, բայց հակաիսրայելական տրամադրություններ ունեցող կրոնական շատ շրջանակներ Ադրբեջանում կան, սա ներքին դաշտի հետ կապված, եւ այս տարիներին եղել են բազմաթիվ դեպքեր, երբ որ փորձ է արվել Իսրայելի դեսպանության դեմ ահաբեկչություններ են կանխվել, Իսրայելի միտինգներ են եղել, Իսրայելի դրոշն է այրվել տարբեր շիայական խմբավորումների կողմից, ու այս իմաստով շատ հետաքրքիր են Արիֆ Յունուսովի «Իսլամն Ադրբեջանում» այդ հետազոտության մեջ, ինքը շատ լավ ներկայացնում է, որ այն օրվանից, երբ որ Ադրբեջանում սկսվեցին հակաիսրայելական ելույթներ, իսկ դա մոտավորապես, այսինքն արդեն կարելի ասել, որ 90-ականների վերջերին, 2000-ականներից, կա ինքն ասում եմ, որ այդ շրջանից ի վեր արդեն Ադրբեջանը պիտի համարել իսլամական աշխարհի, ադրբեջանական հասարակության, հասարակությունը ինչ որ իմաստով մաս դարձավ իսլամական հասարակությանը, ու սկսեց ապրել իսլամական աշխարհի օրակարգերով։ Այս խնդիրը միշտ կա Ադրբեջանում, այսինքն հակաիսրայելական դիսկուրսը Ադրբեջանում միշտ կա, պահպանողական շրջանակներում եւ այլն, ինչ վերաբերում է արտաքին աշխարհում, բայց արտաքին աշխարհում Ադրբեջանը փաստորեն մանևրում է այս հարցում, ու այս հարցը չի խանգարում Ադրբեջանին իր լեգիտիմությունը ապահովելու հարցում, այսինքն ինչ ոնց որ Թուրքիանը շատ հաջող կարողանում մանևրել բոլոր հարցերի վրայով անցնել, այդպես էլ իրանք Իսրայելի հետ կապված որոշ հայտարարություններ, օրինակ որ Իսրայելը ակնկալում է, որ նաև Ադրբեջանը կանի, իրանք այսպես ասած շատ դիվանագիտորեն լռում են, որտեղ որ պետքա խոսել, խոսում են, շատ դեպքերում քվեարկություններին հնարավոր է ասենք չմասնակցեն եւ այլն, ինչ որ եթե հատուկ հարց կա, ես շատ հետազոտություններ եմ կարծացել, թե Ադրբեջանի իշխանությունները այսքան ինչպես են հաջողում շատ դեպքերում շրջանցել Իսրայելի թեմաները միջազգային ասպարեզում, բայց համենայն դեպս շատ շահեկանորեն իրենց ուրեմն համագործակցությունը ուրեմն շարունակվում է, եւ եթե նաեւ հետևենք իսրայելական դիսկուրսին, կտեսնենք, որ շատ սինխրոն է այդ ամեն ինչը գնում, ու կարելի ասել շատ շահեկանորեն համագործակցում են, եւ իմ համոզմամբ Իսրայելի այդ համագործակցությունը այդքան էլ կարելի ասել չի խանգարում Ադրբեջանին իսլամական աշխարհում առաջ շարժվելու համար, որովհետև իսլամական աշխարհում իրանք ունեն ուրիշ գործիքակազմ եւ միտումներն են փոխվել, եւ նույն Պարսիցոցի երկրներն էլ ունեն արդեն վերափոխվող դիրքորոշում Իսրայելի հարցում եւ այլն։ Այսինքն եթե այս համատեքստում նայենք, տեսնենք, որ Իսրայելի գործոնը լուրջ խոչընդոտ չի Ադրբեջան-Իսրայել համագործակցության համար։ Այո։ Դոկտոր Ջեբեջյան, հրամեցեք։ Բարև ձեզ, նախ դոկտոր Արաքսյան, շնորհակալ ենք այս շատ հետաքրքրական եւ վերլուծական ներկայացումին համար, հատկապես երբ որ վերարի կրոնական կորձոնը, որը բավական եւ շատ ճիշտ է եւ իրական է։ Եթե բիդի նկատի առնենք այսպես ասած քաղաքական դիսկուրսը, ինչպես որ դուք կսեք, եւ եթե երկու մակարդակներով վրա բիդի դենք ադրբեջանական եւ հայաստանյան կողմի միասնապար, եթե առաջին թվ եթե գրոնականն է, երկրորդը ասենք դիվանագիտական կամ տարածաշրջանային հաշիվները եւ այլն, երկու գոմեր եթե դիտենք, ադրբեջանական եւ հայաստանն երկու իրադարձությունները, գրոնական մասով իսլամական քաղաքապարախոսությունը շատ ավելի կհամախմբի, քան թե քրիստոնեական քաղաքապարախոսությունը, որտեղ դժբախտաբար քրիստոնեական քաղաքապարախոսություն չի գա, եթե այսպես ասած արևմտյան երկիրները մի դաշվեն քրիստոնեական քաղաքապարախոսության երկիրներ, ադիգա չի գա դժբախտաբար։ Ոս արդեն Ադրբեջանը շատ զորավոր
կորձոն մունի իր ցերքի մեջ ոյդի իստամական համախմբումը այստեղ կապրաստություն կհամախմբե ավելի հիմա ինչու քրիստոնեական կապրաստություն չի գա ադիգապ գնանք մտնել ազապանական ընդերային ու չի գիտեմ լուսումները մեջ որ ադիգա նյութենգի շերի չի ուրեմն գնիշանագետ արդեն 1-ով 0 է եթե ադրբեջանը 1 գարազի արդեն հայաստանը 0 է հիմա գմնա տիվանակիդական ու դարաձաշրջանային կորձոնները հիմա ասոր մեջ մենք ուրենք ընդեմ Ադրբեջանի վերջին պատերազմը ցույց տվավ որ վերջին պատերազմը ցույց տվավ որ նաև Ադոր Մեչալ Ադրբեջանը առաջ կացած է բայց այս բոլոր ասպետորներում մեջ ինչ պետք է ենենք եւ ինչ տեսակ Տիվանակիդական կամ քաղաքական դիսկուրսներ պետք է մշակենք ադիա գմնա խոշորակույն մարդարաբերը որ մենք պիտի դիմակրավենք ասկեց վերջը Doktor Cebecan'ın մեկ բան եթե գարդոնեք ավելցնենք Թրամի դնդեսա քիդական մոդելցումն ալ նկատի առնենք Անշուշտ ամեն ինչ այսինքն ես ադիկա գտնեմ որ քաղաքական կորձոնի մեջ մնաս այսինքն քաղաքական Տիվանակիդական շահերու ապոյ դարաշրջանի եւ այն այդ մասը գտնեմ եթե մեկ մասը գրոնական նեմիշ տա Տիվանակիդական դարաշրջանային եւ այն եւ բոլոր շահերն Արդեն գրոնականը չի գա մեր բարակային, մենք կորցուցած ենք, իրենք շահած են։ Հասկանալի։ Շնորհակալություն, դոկտոր Հրայր։ Պարոն Ջեբեջան, բավական շնորհակալություն, մենք ծանոթացել ենք, հիշում եմ Երևանում ու շատ շնորհակալ եմ ձեր դիտարկման համար։ Մենք այս տարիներին կարելի ասել ամեն ինչ կորցրել ենք ու չգիտեմ, այսինքն մենք այնքան բան ենք կորցրել, այնքան բան չենք արել, իրանք առաջ են շարժվել։ Հիմա մենք այնքան խնդիրների առաջ ենք կանգնած, այնքան մարտահրավերների, այնքան բարդ, որ այսինքն դա մի մասնագետի խորհրդատվության կամ մի մասնագետի ասելիք չի, դա համազգային, այսինքն ռեսուրսների համախմբման կարիք կա։ Այսինքն կարիք կա, որ ձերպես մասնագետները պարոն Սանջյանի մնացած բոլոր մեր գործ, այսինքն համազգային ռեսուրսների համախմբման մենք պետքա հասկանանք հիմա մեր անելիքները, այսինքն մենք պիտի ոնց պիտի առաջ շարժվենք նույնիսկ իսլամական աշխարհում, որտեղ այդքան լուրջ խնդիրներ կան եւ այսինքն եթե նայում ենք նույն պանթյուրքիզմի հետ կապված Թուրքիայի առաջ խաղացումը մեր տարածաշրջանում կենտրոնական Ասիան, այսինքն թուրքական դոմենը, փաստորեն, մեր գործընկերներն էս վերջերս մի քանի շաբաթ առաջ Ուզբեկստան էին գնացել գործուման ու զարմացած եկան պատմելով թե ինչքան, այսինքն երբ որ դու տեղում ես տեսնում թե ինչքան հզոր է թուրքական ազդեցությունը սերիալներից սկսած մինչև վերջացրած թուրքական ուրեմն ամենատարբեր ազդեցություններով այսինքն այս իրավիճակում նաև իմ համար չգիտեմ ինձ օրինակ շատ մտահոգում է այդ Թուրքիա Պակիստան Ադրբեջան այդ երրակում համագործակցությունը ու տարբեր այլ առնչակից հարցեր ու ես հիշում եմ այն ժամանակ երբ որ մենք շատ դեպքերում արտաքին գործերի նախարարության հետ հանդիպումներ էինք ունենում ու իրանց մեր բարձրաստիճան պաշտոնյաներին ասում էինք որ ի՞նչ եք մտածում իսլամական աշխարհում իրանք ասում էին որ իսլամական աշխարհում ադրբեջանի այդ հարաճուն առաջ խաղացման համար իրանք շատ դեպքերում զգացում էր որ կամ մատների արանքով են նայում կամ այդպես են ցույց տալիս Բայց հիմա այդ մարտահրավերներին մենք ինչ պիտի անենք, այսինքն ինչ անել, ոնց առաջ շարժվել։ Եթե մենք այսինքն մենակ օգտագործենք Թուրքիայի հակասությունները արաբական աշխարհի հետ, գիտեք, շատ դա շատ ժամանակավոր բան է։ Այսինքն մենք դրանց վրա հեմնելով չենք կարա ռազմավարական ծրագիր կազմենք։ Հեմնելով նրա վրա, որ Թուրքիան այսօր հակասություններ ունի Եգիպտոսի հետ, Սաուդյան Արաբիայի հետ, ծոցի որոշ երկրների հետ։ Իսկ եթե այդ հակասությունները, այսինքն հաջորդ ամիս կարգավորվեն, ի՞նչ պետք է անի Հայաստան, այսինքն ինչի վրա պետք է հենվի։ Ասենք հենվելու թիրախներից մեկը հակաթուրքականությունն է, որ արաբական աշխարհում կարա միավորի, ասենք նույն Հունաստանի հետ, ասենք Կիպրոսի հետ ինչ որ առանց կլինի եւ այլն։ Հիմա ամեն րոպե, երբ որ կարդում ես Եգիպտոսի հետ հնարավոր հարաբերությունների ջերմացումը եւ այլն, մտածում ես լավ, ինչպես առաջ պիտի շարժվել ու եթե Հայաստանը միշտ օգտագործել էր նաև հայ համայնքների գործոնը, նաև պիտի նկատի ունենանք, որ հայ համայնքները, որ միշտ կամուրջ են եղել այդ Հայաստան-Արաբական աշխարհ հարաբերությունների համար, այդ համայնքներն էլ են թուլանում։
Այսքան կգա մի օր, որ մենք այդ համայնքների օգնությունն էլ չենք ունենալու արաբական աշխարհում, իսլամական աշխարհում։ Մենք լրջագույն խնդիրներ ունենք Իրանի հետ գրագետ կարգավորելու հարաբերությունները արաբական աշխարհի հետ։ Չգիտեմ, մենք ես իմ գործընկերներից շատերը առաջարկվում է, առաջարկել ենք, որպեսզի Հայաստանը իհարկե ավելի պրոակտիվ քաղաքականություն վարի մերձավոր արևելքում, համարելով, որ այդ պրոակտիվ քաղաքականությամբ, նույնիսկ շարժվելով դեպի Աֆրիկա եւ այլն, Հայաստանի աշխարհաքաղաքականությունը կարող է ընդլանվել, աշխարհատնտեսական հարաբերությունները կարող են ընդլանվել։ Այսինքն ես որպես մասնագետ ինքս այդ գործիքակազմը չեմ պատկերացնում հիմա, այսինքն հստակ չեմ պատկերացնում, թե Հայաստանը այս խեղճուկ, խեղճ ռեսուրսներով կոնկրետ ինչ քայլեր պիտի անի, ինչ գործիքակազմ ունենա իսլամական աշխարհում փորձելու չեզոքացնել ադրբեջանական կամ թուրքական քարոշչության այդ բացասական իրողությունները ու իր համար նպաստավոր ուրեմն իրավիճակ ստեղծել, ու այստեղ կարծեմ պարոն Գևորգը, որը ասում էր, որ այդ խնդիրները իրոք հայտնի են, իհարկե հայտնի են իսլամական աշխարհում այդ ադրբեջանի քարոշչական խնդիրները, բայց այստեղ կարևոր է, որ գոնե մենք արցանագրենք գրագետ ձևով, թե իրանք ինչ գործիքակազմեր են օգտագործում, ու ինչքան էլ հիմա տենց չգիտեմ, այսինքն նույնիսկ հարևաններից գոնե մենք սովորենք, թե իրանք ոնց են առաջ գնում, որ մենք էլ փորձենք ինչ-որ իմաստով առաջ շարժվենք։ Այսքանը կարող եմ ասել, շնորհակալություն։ Լավ, շնորհակալություն ձեզ։ Եթե, Սիլվա, կարճ հարց, եթե կարելի է հրամեցեք, քանի որ դոկտոր Արաքսի ժամը արդեն ավարտեց, չէ՞։ Ահա։ Սիլվա, Սիլվա, ձեր միկրոֆոնը պետք է միացնեք։ Չգա, ձայն չունենք։ Մինչև Սիլվան միացնի, ես ասեմ, որ Պարուհի Հակոբյանին տեսա, շատ ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ, շատ ուրախ եմ։ Ոնց որ գրայեցիք, դոկտոր Արաքս, արդեն միանալու սկսան մեր ընկերները ուշ։ Շնորհակալություն, բարոյ, բարոյ, շնորհակալություն։ Այո, մերսի։ Ինչպես եք։ Բարգաստո։ Դոկտոր Արաքսեզի, դոկտոր Արաքսեզի։ Արաքս, ինչպես եք։ Լավ, ես ինչքան հնակա ձեր հետ կապ չունեմ, հետո մենք առանձին կխոսենք։ Այո, անպայման։ Միջառեց ասել, որ պարոն Հակոբյանը, որ մի քանի անգամ Հայաստան եկավ, մենք շատ շահեկանորեն համագործակցել ենք, ու մի քանի հատ շատ արժեքավոր հարցազրույցներ Իրաքի հայ համայնքի մասին մենք անցկացրել ենք պարոն Պարուհի Հակոբյանի հետ, որ հետո ուսանողության համար է շատ կարևոր եղել հասկանալ ամերիկյան այդ ներխուժումից հետո ստեղծված նոր իրավիճակում հայ համայնքի խնդիրները։ Լսում եմ ձեզ, Սիլվա ջան։ Շատ շնորհակալ ենք իսկապես, որ շահեկան էր զրույցը։ Իմ հարցումս պարզապես լուսաբանություն մանեմ, երեկ երգարձեմ լույս տեսավ նախկին պաշտոնադար մպարտրաստիջան իսրայելացի, որ ասպարեզի մեջ թերևս իջած ձերգսե ու զիարատ, որ մենք Բաքուի ապահովությունը Թել Ավիվեն ավելի կարևոր է մեզի համար, այսինքն իրենք բիզնես արևդրական և շահեկան մոտեցումներ ունին քաղաքականի գողքին, իսկ հագարագը մեզի համարալ գսվի իսլամական մեր կողմը, որ դուք Հայաստանը իսլամական աշխարհի մեջ շրջապատված Իսրայել մը կներգայացնեք, այսինքն կնմանցնեն մեզ Իսրայելը, որ արաբական աշխարհի մեջ խեղդված կամ գղզիացած է, բայց հագարագը դոր գաշխատի ինձինք բարդատրել, և Հայաստանն էլ իսլամական աշխարհի մեջ կղզիացած երկիր մը իբրև թե որ կփորձե ինձինք բարդատրել։ Անգախ ասկե, մենք Ռուսիո մասին չեմ գիտեր ինչ պիտի գրնան գսել, որտև դագավին երեք դեղեկություններ գային, որ Ռուսիա պաստեր գեղձած է, ասոնք որ կանով ճիշտ է պետք է պաստար գվին իրենց կարգին, հայկական այս գողմին ի հագարակ վնասող պաստեր գեղձած է, իսկ ամերիկան և նաև United միացյալ թակավորություն Անգլիա մոդ են ճանչնալու ցեհասպանությունը, ասի անգախ Թուրքիայի են նաև Ադրբեջանի հետ մեր գաբերուն գրնա իր անդրադարձ ունենալ, գխորիկ որ քաղաքական այս գաբերը
որոշ փոփոխություն մգրնան մտցնել հայ ադրբեջանական հատկապես արցախի վերազատագրման հարցով շնորհակալություն շնորհակալություն Շատ շնորհակալություն Սիլվա ջան հարցի համար եւ ձեր դիտարկման համար։ Տեսեք, եթե հիմա մենք արաբական իսլամական միջավայրում ասենք, որ կամ ասենք, որ մենք իսրայելի պես ենք, երկփեղկված ենք ու շրջապատված ենք իսլամական աշխարհով, եւ այլն, պիտի նեղացնենք իսլամական աշխարհին կամ պիտի ներգրավենք իսլամական աշխարհին։ Իսրայելի հետ մենք շատ ուշացած իրավիճակում ենք, ու մասնագետներն էլ են ասում, որ մենք շատ ուշացել ենք, այս 30 տարիները կորցրել ենք, ու եթե ուզում ենք իսրայելի հետ ինչ-որ մի համագործակցություն, այսինքն կայուն համագործակցություն ձևավորել եւ ի նպաստ օգտագործել այդ նույն ուրեմն անօթաչու թռչող սարքերը տեխնոլոգիական եւ այլն վաղուց պետք էր սկսել։ Եթե փորձում ենք Իսրայելի հետ լավանալ, նաև նեղացնում ենք Իրանին, ու ես մի քանի հանդիպումների եմ մասնակցել Արտաքին գործերի նախարարությունում արաբական պատվիրակությունների հետ, որոնց անընդհատ մտահոգում է Իսրայելի հետ մեր հնարավոր համագործակցությունը։ Այսինքն Հայաստանի դիրքերը իսկապես այնքան խոցելի են, որ ինչ որ մի, այսպես ասած, շախմատային դասավորության մեջ, այսինքն դու զգում ես, որ չես կարողանում մանևրես, այսինքն Իրանից կա այդ ճնշումը ու դա հստակ է, այսինքն արաբական երկրներից կա, այսինքն հիմա մենք ոնց դիրքավորվենք, այսինքն նույն Ռուսաստանի հետ կապված, արդյոք Ռուսաստանը ուզում է Հայաստանի հետ միակողմանի օրեն, թե միշտ ուզում է բալանսավորել։ Նույն Ռուսաստան-Թուրքիան, ակնհայտ է, որ Ռուսաստանը այլևս չէր կարող տեղիք չտալ թուրքական այդ հարաճուն առաջ խաղացմանը Հարավային Կովկասում եւ այլն։ Ես ուղղակի, այսինքն ես այդ բոլոր հարցերի պատասխանները, այսինքն չունեմ դրանց բանաձևերը, որովհետև քաղաքականությունը շատ արագ փոխվում է։ Իրավիճակը նույն մերձավոր արևելքում եւ մեր տարածաշրջանում շատ արագ փոխվում է։ Ու մեզ երևի ինչ-որ մի տաղանդավոր դիվանագիտություն է պետք մշակել, որ այս բոլոր հարցերի միջով, ես այսինքն դրանց գործնական այդ հարցերի մշակման բանալինները իմ մոտ չկան, այդ բանաձևումները չկան, որ ես ասեմ, թե ինչ իրավիճակում մենք ոնց կարանք շահենք։ Ուղղակի պետք է մեր արտաքին գործերի նախարարությունը փորձի մաքսիմալ, այսպես ասած, ճկուն, մաքսիմալ դիվանագիտորեն բոլոր կողմերի հետ հավասարակշռված աշխատել ու հասկանալ նաև, այսինքն այն բոլոր ռիսկերը, որ կա այդ խաղաղության, այդ պրոյեկտների տակ, որոնց մասին շատ հաճախ մեր իշխանությունները խոսում են։ Այսինքն եթե մենք խաղաղություն ենք ուզում, պատրաստ ենք այդ խաղաղությանը։ Եթե ուզում ենք Թուրքիայի հետ լավանալ, մենք բոլորս էլ կողմ ենք, որ տարածաշրջանում բարի դրացիական հարաբերություններ հաստատվեն, ի վերջո խաղաղություն լինի, բայց մենք պատրաստ ենք այդ նոր իրողությունների, մենք հաշվարկել ենք նույն Թուրքիայի հետ մեր հարաբերությունների հնարավոր դրական բացասական կողմեր, այսինքն սրանք բոլորը լրջագույն խնդիրներ են, մենք անելիքներ ունենք նույն Վրաստանի հետ, Իրանի հետ, հարևանության երկրների հետ, սրանք նորից են կրկնում բարդ խնդիրներ են, որ մենք ամբողջ, այսպես ասած, մեր ազգային ռեսուրսը պիտի օգտագործենք այս խնդիրների պատասխանները տալու համար։ Շատ բարի, եւ վերջում դոկտոր Խաչիկ գսե, ինչպես լավոր Հայաստանի հարաբերությունները Իսրայելի հետ այնքան նկատիկ ունենան Իրանի կորձոնը, մինչ այդ Ադրբեջանի համար բնավ հարց չէ։ Իրանը ինչու Հայաստանեն պիտի նեղվի Իսրայելի հետ հարաբերություններու համար եւ ոչ Ադրբեջանի։ Ավազիկ Գիտեմ, ինձ էլ այդ հարցը շատ հետաքրքիր։ Գիտեք, Հայաստանի կողմը միշտ ասում է, որ մենք մեր հարաբերությունները ցանկացած պետության հետ որևէ երրորդ պետության շահերի դեմ կառուցելով չենք անում, եւ մենք անում ենք միայն մեր ազգային շահերի տեսանկյունից։ Բայց Հայաստանին միշտ, այսպես ասած, ես այսքան Հայաստանի օրինակը բերեմ, նույն Ռուսաստանը Հայաստանին կարող է պատժել արևմուտքի հետ չափից դուրս իր համագործակցությունը խորացնելու համար, այսինքն ինչի ենք մենք մենակ նայում Իրան-Իսրայելը։ Մենք տեսեք Ռուսաստանը ճակերտավոր ոնց պատժեց Վրաստանին, ոնց պատժեց Ուկրաինային, ինչ որ իմաստով բաժես նաև Հայաստանին, ես կարծում եմ, որ դեռ իհարկե այս հարցերը չեն բյուրեղացել, բայց այս թավշյա հեղափոխություն եւ այլն, արդյոք այդ ամեն ինչը Հայաստանի հնարավոր է արևմտամետ կողմնորոշումը եւ այլն չէր կարող անդրադառնալ այս վերջին պատերազմի հետ կապված։
այսինքն մենակ Իրան-Իսրայելը չի, բոլոր պետությունները ուզում են այդ բալանսը, որպեսի դու պահես, ու այստեղ Հայաստանի անելիքները շատ են, այսինքն շատ գրագետ ու ճկուն աշխատանքի ուրեմն անհրաժեշտություն կա։ Այո, լավ, եթե այլ հարցեր չկան, պիտի բավարարվենք այսքանով, անշուշտ միասնապար շնորհակալություն հայտնելով դոկտոր Արաքս Փաշայանին, եւ շնորհակալությունը մենք կհայտնենք այսպես ագնհայտ, բացահայտ ծափողություններով, չէ՞, Ռամեզեկ։ Ես էլ շատ շնորհակալ եմ, որ մեր գործընկերները այդ ժամանակը գտան ու միացան, ու մենք ինձ թվում է գոնե ինչ-որ մի պատկերացում ստեղծեցինք խնդրի մասին։ Եվ համոզվեցիք, որ վերջում միադեղ համադեղ աշխատանքի ահավոր դարիք կա, այդպես չէ՞։ Շատ, շատ մեծ։ Լավ, շնորհակալություն գրգին, ահավասիկ մեր բարի սովորությունը շարունակելով հայտարարենք նաև մեր հաջորդ հանդիպման մասին։ Մեր հաջորդ հյուրն է Արևմտահայոց հարցեր ու ուսումնասիրության կենտրոնեն դոկտոր Հայգազուն Ալվերտյան, Թուրքիո փոքրամասնությունները այսօր խորակրով։ Տեղի ունենա 25 նոյեմբեր 2021-ին 19-ին, երևան ժամը 19-ին, ոչ ավելի գնուղ, առաջացված։ Լավ, մինչ մեր հաջորդ հանդիպումը ձեր բոլորին բիդմախտենք քաջարողջություն, հաջողություն եւ մնացեք անվնաս աբահով զգուշ կովիդեն։ Առաջում, ծրեսություն։